այս տարի եւս փորձելու եք ամեն դեպքում եթե որոշի գալ ցույց տալ, որպեսզի մոտենան ձեր ողջունների շիրիններին, շիրմաքարերին։ Նախ ուզում եմ ներկայացնել, որ մենք ամեն տարի սեպտեմբերի 21-ը դիմավորում ենք Եռաբլուրում, որովհետեւ անկախությունը հենց առաջ հերթին այս տղաներիննա, իրենք են այդ անկախությունը պահել եւ մինչեւ հիմա որ կա իրանց շնորհիվ ոչ միայն 44 օրի, այլ նաեւ 90-ականների ընդհանրապես ամբողջ Եռաբլուրը որ կա բոլոր անկախության համար պայքարողներն են եղել։ Իսկ կարծում եմ, այս տարի ինքն էլ չուզենա գա, որովհետև 3-4 օրը ինչ-որ նոր հայրենասիրության մոդելը մնալ է, որ փոխանցողներն են հայրենասերները, իսկ այստեղ տղաները բոլորը հողպահողներ են եղել, հողազատագրողներ են եղել, եւ նաեւ նույն կառավարության անդամները երեկել կառավարության ինստիտուտից հետո, երբ որ հարց էին տալիս նախարարներին, Արցախը կուզենակ լինի հայկական թե չէ, ասում են դա կոռեկտ հարց, ասենք եթե իրենց համար Արցախ բառը կոռեկտ չի, ներ գալիս են այստեղ ինչ անեն իրանք։ Եթե իրենց համար հայրենասիրությունը բղի կնոջը մեքենայի տակ գցելն է, հայրենասիրությունը մեր զինվորներին ողջ-ողջ այրելն է, կամ հազարավոր տղաների սպանդը կազմակերպելն է, ուրեմն այդ հայրենասիրությունը մենք չենք ընդունում, մենք բոլորս կանգնացենք այն հայրենասերների կողքին, ովքեր որ հող են ազատագրել։ Եվ եթե ինքը էլի ուզենա գա կամ արձակվի գա, մենք ոնց որ 2 տարի առաջ հիշում եք, նույն ձևի կանգնացենք լինելու, թող գան էլի մեզ այստեղից սպիրտ ուշկիր առելով վերացնեն, իրանք էլի գան, եթե տենց են իրանք մտնելու Եռաբլուր, թող գան, բայց մենք կանգնացենք լինելու, որ չթողենք որևէ մեկը գա իր խունտայից, որովհետև ոչ միայն ինքն է հայտարարում, որ հող անցնելն հայրենասիրություն, այլ նաև շատ պատգամավորներ են հայտնում, որ եւ նաև այդ պատգամավորներից մեկն է լսեցի, նույն հայրենասիրությունը իրանց համար եկեղեցու դեմ դուրս գալն է, հանցից մեկը ասում է եկեղեցի գնալու ես ճիշտ, մեզ սատանիստ են, սատանան ի՞նչ գործ ունի գա սրբերի մոտ, այստեղ է բոլորն 90-ականներից սրբեր են, հիմա սատանաները պետք է սրբերի մոտ այս ի՞նչ անեն, հիմա նույնն էլ իրանց ղեկավարն է մի սատանա, գալիս են ի՞նչ անեն, եթե կուզենան կան, թող կան, մենք ստեղ ենք։ Բայց երբ պետք է օրինակ, երբ շոշափում են տրամադրություններ, երբ պետք է երևալ օրինակ հայրենասեր, փորձում են անգամ իրենց որդուն այդպեսին ներկայացնել, փորձում են որպես հերոս ներկայացնել Աշոտին, ոչ Վաղանցյալում, Փաշինյանը այդպեսի փորձեր անում էր, այսինքն մեկ ուրիշ բան են ասում, մեկ ուրիշ։ Անա ջան, գիտեք, այն ժամանակ ամեն ինչ ինքը անում էր, որպեսի ժողովրդին խաբեր, դա 22 թվականի մայիսի 22-ին, երբ որ կառավարությունում ամրացլուս էր կազմակերպել, այդ օր ասաց, որ իր որդին է լավ հերոս, իր կինն է հերոսացին մայրը, այսինքն այդ ժամանակ դեռ Արցախը հանձնած չէր եւ ինքը էլի խափում էր հերթականական, ոնց որ 21 թվականի ընտրություններին հայտարարեց Շուշի հադրութի դեօկուպացիա, այսինքն ինքը ամեն ինչ անում էր, որ հանձներ, հանձներ վերջացրել էլ ինքը ոչ իր տղունքը իշի, որ հերոսը, որովհետև իր համար հերոսը փառք վճարողն է, ոչ թե հայրենիքի համար կյանքը զոհաբերած է, այդ առումով հիմա ինքը էլ տենց հարցեր չտարի, նոր է, ես 50 տարեկան է դառը, նոր խելքի է գալիս, որ սխալ է հայրենասիրության մոդելը ու նոր մոդել է ուզում հնարի, այնպես որ հիմա տենց բաներ չի ասի, եթե Արցախ անունը վախենում են տան, նույն են մեկն է կար էլի նախարարներից, ասում էր սեպտեմբերի 19-ն է մեր անկախության օրը, երբ որ Արցախը հանձնեցինք, այդ զոհերը եղավ, ինչ սեպտեմբերի 21, եթե սեպտեմբերի 19-ն էր անկախության օրը, սեպտեմբերի 19-ին մի հատ գայեք, հիմա 21-ին գալիս ես, որ քո անկախության օրը չի, որպես ինչ ես գալու, ընգնեն հետևից կան, ինչ են նկարվում, այն մեկն է ասում էր,
ու մտքով երբ կանցնի կգնա։ Կարող պատա է սիճ, այմա սրահա ինչա, ու մտքով երբ անցնի գա գնա։ Չէ, սի մեր տղեքի տուննա մենք է կանգնած ենք լինելու, որ ամեն վիշված չգա։ Պարոն Ռուստմյան, երբ ծնողները մասնավորապես գործունեության կանչածրակական կազմակերպության անդամները որոշակի ակտիվություն են ցուցաբերում, անմիջապես իշխանությունները գրոհ են սկսում տարբեր միջոցներով քրեական գործեր, չգիտեմ, այնտեղ ամենատարբեր մեթոդներ են, հա, լրատվականներով, ինչ որ գրող, որ այս կամ այն պաշտոնային կողմից ծնողներ գումարներ են ստացել։ Այսպահին ևս չեք բացառում եք արդյոք, որ նման բան կարող է լինել։ Մենք չենք եմ մտացում, կլինի, կլինի, այդ խնդիր չունենք, հիմա որնը չի, որ այս ծնողները վախենում են, չգիտեմ, հետապնդումներից կամ այս ինչերից, այվ արդեն հոգնել են իրանք սրանները հետ կապելով, մեկ երկրորդի կողմից էինք ֆինանսավորում, մեկ երրորդի, մեկ Վանեցյանի կողմից, ասինքն իրանք արդեն հոգնել են, տեսնում են, որ ինչ էլ ասում են, մենք բանի տեղ չենք դնում, որովհետև ամեն մարդ ինքը գիտի, որ ինքը մաքուր է, թող մտածեն այն մարդկանց մասին, որ տանում են, պարասնում են, ու դրանից հետո, չգիտեմ, լավ-լավ մեքենաներով են իրանք շրջում։ Ինձ որ մենք խնդիր չունենք, գրող կազմակերպեն չենք, մենք մինչև վերջ գնալու ենք, նաև սրբազան պայքարին ենք մենք աջակցում, ու մենք մեր գործը շարունակելու ենք։ Սրբազան պայքարը, եթե նույնիսկ, չգիտեմ, ցկցկվեց կամ հաջողություն չունեցավ, որը որ վստահ եմ, որ լինելու է հաջողություն, միևնույնն է, մենք շարունակելու ենք այնքան ժամանակ, ինչպես մեր որդիներին սպանողները իրենց արժանի պատիժը ստանան։ Պարոն, հիշեցնեք, ուղիղ 2 տարի առաջ այսօր, երբ որ ծնողներին քաշալով բերման ենթարկեցին վիրտուժի կիրառման այդ գործերի, ինչ ֆանտաստական գործերը, եւ արդյոք ձեզ հայտնի է որևէ ոստիկան պատասխանատվություն ենթարկվեց, թե ոչ, քանի որ առերեսման ժամանակ, եթե չեմ սխալվում, վերետաբունների Հայկազ Ջոմարտյանը, հա, ղեկավարը ընդունել էր, որ հրաման ինքն էր տվել եւ չէ, որևէ ոստիկա պատասխանատվություն չի ենթարկվել եւ գործը կարճել էին, բայց հետո բողոք էր եղել վերակնիչ եւ վերակնիչ դատարանը հետ էր ուղարկել գործը քննության նորից, եւ մենք հույս ունենք, որ նորից երևի մեզ կկանչեն կարծակնին, բայց առերեսումը դա առերեսումից հետո գործը կարճվեց, բայց հետո հետ են ուղարկելի քնչական, երևի քնչականը այդ գործը պահում է, եթե այս կանի ժամանակները Նիկոլ Փաշինյանը հեռանա, այդ գործը կանեն միանգամից կդնեն, մի քանի ոստիկանի պատասխանության կենթարկեն, այսինքն հիմա նրանք էլ ոստիկանների վրա ու Նիկոլի վրա են էլի կոմպրոմատներ հավաքում քնչական կոմիտեն։ Բայց Նիկոլ Փաշինյանը հեռանալու պլաններ չունի, նա 2027-ին սահմանադրական փոփոխությունների հանրաքվե է նախատեսում։ Ասենք ջան, ինքը իրանով չի հեռանալու, այս պայքարը, որ կա, սրբազան պայքարը, ինչ սպասում են, որ պետք է ինքը իրանով խելոք գնա, չէ՞ պետք է պայքարենք, որ ինքը հեռանա։ Մենք էլ հիմա այդ պայքարի մեջ ենք, մենք մեր մասով ու հայտարել ենք, ով դուրս գա այս իշխանության դեմ, մենք բոլորին սատարել ենք։ Այսօր Բակրաս Սրբազանն է պայքարի առաջնորդը, մենք Բակրաս Սրբազանի թիկունքում կանգնացանք եւ աջակցում ենք մեր հնարավորությունների ներածի չափով, որպեսզի հաջողության հասնենք։ Ծնողները իրենք արդեն իսկ ուժեն։ Ծնողները արդեն իսկ ուժեն։ Ծնողները ուժ են, ծնողները իրենց գործը անում են, բայց այս բոլոր հարցերը քաղաքական լուծում է տալու, մենք քաղաքական ոչ կազմակերպություն ենք, ոչ էլ մենք մեր ուժով նպաստելու ենք այն ուժին, ով որ իր վրա պատասխանատվություն կվերցնի։ Իսկ այսօրվա դրությամբ Բագրատ Սրբազանն է իր վրա վերցրել այդ պատասխանատվությունը և իրան ենք աջակցում։